Patrastereg no darba un atsūs. Lūdzu, ko tu pēdīts? Ai, lūdzu, ko tu pēdī vada? Mēka gren gorena. Viņš ir vieres un mēk. Es kenču, viņš ir vieres. Vora pēkē, dekember amis un vieres un mēk or. Es kā man orjā hrāšku bodi or torne katarbu? Dekemberi vērču norī. Vor orne da? Vieres un mēk. Degrenk. Leo, încă grele eu te duvorti vă că greți, vor neha geortă. Zici te gen tine ute. Zici vor ne uti ha geortă. Ine. Curem în Maria în pet ce gri? Ine. Sofie, vor tine zgru? Da. Da, să zici te gen. Gen. Îți putea să mergi ca nihinge te va vorbim. Tasme kimech kani hinka. Borotlin tasi hajorti. Tasme. Mhm. Is tasme kimech kami hatin kevin. Apres. Tina tasme kimech hajorti Tasme yerek mi anişe te yerkmiş. Yerkmiş. İskinç bir siti ve zeyt teke. Gen. Gen. O ne hacı orta? Taş çoğuz. Taş çoğuz. Taş çoğuz. Taş çoğuz. Kıpat nasıl taş çoğuz tıvı masin? Taş çoğuz. Yerkte böyle de kalkma batsa. Veçit yer. Zotiz. Zeyt tıvı çen çe yerkusnel hava sar çen. Apres el inç kasız taş çoğuz masin. Vorna ești mișe. Aio, uriș. Cani hinge te aga vorbim 15 meci? Gerec. Is cani gerec? Hing. Getses. El inci ca sunt 15 masin, vor color 15 ekine mod? Da. Tasi. Tasiț? Cani s-o vei avea? Hingă. Is ksan? Cani el hingă, vier cu sine mod. Hava sar gentru anume ce? Da. 15 hajortă vor ne, Irina? 16-ը քանի ութ է իր մեջ պահում? 2. Իսկ որն է 16-ի հաջորդ թիվը? 17. Հետևաբար Վիկան գրում է 17. Իսկ 17-ը ինչպիսի թիվ է Վիկ? Զույգ թե կենդ? Կենդ. Այո. Իսկ միանիշ թե երկնիշ? Երկնիշ. Ապրես. 17-ը որ կլոր 10-ին է մոտ? 20. Հաջորդ թիվը որը կլինի, Վիկա? 18. Հետևաբար Էրիկը կգրի 18. Էրիկ, ինչ կասես 18-ի մասին? Որ ինքը զույգ է եւ ինքը ունի 9 հատ 9. Գեցես. Իսկ 10-ին ինչ գումարենք, որ 18 ստանանք? 8. Ապրես, 18-ը որ կլոր 10-ին է մոտ? 10. Շերիկը գրես 18-ը, դու որը կգրես? 19. Ինչ կասես 19-ը թվի մասին, ինչպիսին է? Երկրորդ թիվ է, մոտիկ է 20-ին. Գեցես, իսկ մի իսկ զույգ է թե կեն? Կեն. Այո, կեն է. Որը կլինի հաջորդ թիվը? 20. Դե փոխանցիր Ադրիանային. Ադրիանա, 19-ի հաջորդը որն է? 20. Ինչ կասես 20-ի մասին? Որն է երկունի շովը. Ահա. Քանի տասնյակ է իր մեջ պարունակում 20-ը? 10.
Քանի տասնյակ է պարունակում։ Իսկ քանի հատ երկուս է պարունակում։ Որը կլինի 20-ի հաջորդը։ 21։ Դե փոխանցիր Արթուրին։ Դե պատմիր Արթուր 21-ի մասին։ 21-ը կենտ է և 21-ը կազմված է երկու տասնյակից և մեկ միավոր։ Գեցես։ Որ կլոր տասնյակին է մոտ։ 20։ Իսկ որից է, որ հարևան են։ 20-ը և 23։ Ահա, նապրես։ Քանի որ այսօր դեկտեմբերի 20-ն է, ես գրել եմ վաղվա օր։ Հիմա նայիր, այսօր ինչ օր է։ Երեքշաբթի։ Ահա։ Այսօր երեքշաբթի է, վաղը կլինի 4-շաբթ։ Իսկ հաջորդ օրը 5-շաբթ։ Ուրեմն 5-շաբթին ամսի քանիսը կլինի։ 22-ը։ Ես գնում եմ 22-ս թիվը։ Ինչ գիտեն 22-ի մասին գոհար։ 28 թիվ է, 2 հիշով է գրվում, և նա մոտիկ է 20-ի։ Ապրես, քանիսով է ավել 20-ից։ 2-ով։ Գեցես, էլ ինչ կասես 22-ի մասին։ Որ եթե 12-ին գումարեմ 10, հավասարը նույն 22-ը։ Դե հիմա նայիր քո գրած 22-ին։ Ինչ թվանշաններով է գրվել ինքը։ 2 հատ 2-ով։ Գեցես։ Որ կլոր տասնյակին է մոտ անգել։ 20։ Քանիսով է ավել։ 3-ով։ Իսկ որ տասնյակից է ինքը 7-ով պակաս։ 10։ 7-ով պակաս։ 30։ Փոխանցիր։ Մարիամ, եթե անգելը գրել է 23, դու որ թիվը կգրես։ 24, որովհետև 23-ից հետո է։ Իսկ որ թվի նախորդն է 24-ը։ 25-ը։ Ապրես։ Հետևաբար Լեոն կգրի 25-ը։ 26-ից հանած 2 հավասար է 24։ Եվ կազմվում է 2 տասնյակ 4 միավոր։ Դե փոխանցիր Լեոյին, ապրես։ Որն են գրում Լեո։ Ես հիմա գրում եմ 23 թիվ։ 24-ից հետո որ թիվն է Լեո։ Է, 25։ Կարող ես ասել 25-ը քանի 5 է իր մեջ պահում։ Արի հնգական հաշվենք տեսնենք։ 5, 10, 15, 20, 25. Մեզ մինչև 25-ն էր պետք։ Քանի 5 էր պարունակում։ 5։ 30 թվից 27-ը քանիսով է պակաս։ 3։ Լինա, դու որ թիվն ես գրում։ 27-ի հաջորդը որն է։ 27-ի հաջորդը 28։ Իսկ 28-ը զույգ է, թե կենտ։ Զույգ։ Ապրես։ Միանիշ, թե երկնիշ։ Երկնիշ։ 28-ին մենք դպրոց գալու ենք, դեկտեմբերի 28-ին, Լինա։ Հիմա իսկ կգրեմ 29-ին։ Ամսի 29-ն արդեն նախատոնական է, չէ՞ լինելու։ Այո։ 29-ի հաջորդը որը կլինի, Անուշ։ 29-ի հաջորդը 30։ Քանի տասնյակ է 30-ը իր մեջ պարունակում, Անուշ։ 3։ Գեցես։
Իսկ ամսի 31-ը կգրեմ ես, լավ? Այո։ Ամենատգեղը գրեց ընկեր Մելինեն։ Ոչինչ։ Հաշվեմ, քանի օր է մնացել ամանորյա հրաշքի։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11. Քանի օր է մնացել? 11!